Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Բաց TV-ի եթերում ժամանակն է խոսել հաղորդաշարն է, որի տաղավարում այս պահին հյուրընկալում ենք Քրիստոնեա-դեմոկրատական կուսակցության հիմնադիր նախագահ, քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանին։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Շնորհակալ եմ, որ այս խառնաշփոթ իրավիճակում ժամանակ եք տրամադրել մեզ։ Պարոն Շիրինյան, արդյոք մենք այսօրվա դրությամբ ընտրում ենք այս նախընտրական շրջանն է, ընտրում ենք երկու ծայրահեղությունների միջև Ռուսաստանյան կողմնորոշման արևմտյան, ընտրում ենք հայրենիք ունենալու և հայրենիք կորցնելու միջև, ընտրում ենք օլիգարխիայի և դեմոկրատական մոտեցումների միջև, արդյոք իրապես այդ ընտրությունն է, թե ուղղակի սա նախընտրական այսպես հնարքներից դրսևորումներից մեկն է, որը մարդկանց պիտի դրդի չմտածել իրենց կացության, այսօրվա վաղվա կացության մասին, այլ այսպես հայրենասիրական, ավելի վեհ գաղափարներով տրված անել ընտրություն անել։ Ասեմ, որ մի քիչ պարադոքսալ իրավիճակ է, ձեր հարցի մեջ էլ այդ պարադոքսալությունը երևում է։ Հիմա ընտրում ենք Ռուսաստանի միջև, թե Արևմուտքի միջև։ Տեսեք, Հայաստան ընտրում ենք, թե չէ, Հայաստան չկա ասվածի մեջ, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը հենց Հայաստան է ընտրում, ոչ Արևմուտք են ընտրում, ոչ Արևելք է ընտրում, ոչ Ամերիկա, ոչ Ռուսաստան եւ այլն, ասեմ ինչի համար, եւ դա խորքը սա է, ուրիշ բան է, որ Ռուսաստանի ցանկությունը իր այսպես մարտական խմբերով, որտեղ դա քրեա օլիգարխիկ մասն է Հայաստանի, դա գողապետությունն է, դա լութոկրատական իշխանությունն է եւ Ղարաբաղյան կլանն է առանց կես, դա բոլորովին եւ ռուսական օլիգարխիան է քրեական Սամվելով եւ այլնով։ Հիմա սա մի բան է, որը Հայաստանի պետականության վերականգնման դեմ է, դա ռուսկի միր Հայաստանը դանելու ձգտում է, որտեղ Հայաստանը գոլոշյանալու է վերջանա, հիմա աստված չան է, բայց չի լինելու։ Հիմա երկրորդ մասը, այստեղ է պարադոքսը, արևմուտք թե չէ։ Ես կասեի Հայաստան, իսկ ինչու արևմուտք։ Բայց հարցը այն է, որ մենք որպես ժողովուրդ եւ պետություն, երբ ձևավորվել ենք, մենք այդ արևմուտք ստեղծած ժողովուրդներից մեկն ենք։ Այդ արևմուտքը, որ ասում են, կամ Եվրոպան, հիմա դուրալ բարական, ստեղծել են հույները, հռոմեացիները եւ հայերը։ Հիմնական պետություններն ու ժողովուրդները դրանք են։ Հետևաբար մենք արևմուտք չենք գնում, ոչ էլ արևմուտք, այսինքն մենք մեր տեղում ենք եւ վերջին հիշում եք քաղաքական համայնքը եվրոպական, այսինքն Եվրոպան եկավ Հայաստան, ինչպես ես բազմաթիվ անգամներ էի ասել, եւ եկավ ավետյացի երկիր, արարչագործության երկիր եւ այլն։ Ավելին ասեմ, Դիվենսի հիշում եք, հետո կանցնեմ կոնկրետին, երբ եկավ եւ փոխնախագահ Միացյալների ասեց սա քրիստոնեության ծննդի պետականության հայրենիքն ու պետությունը, ճիշտ է։ Ուրեմն այս իմաստով Հայաստան տեղում է։ Այդ երկրորդ մասի մեջ, բայց խնդիր կա, որ մի մասը գիտի Եվրոպա է գնում, մի մասը մենք օրինակ ոչ ոք չենք գնում, Հայաստանը իր տեղում է եւ այլն։ Հիմա բայց դա նաեւ ճակատագրական դիլեմա է մեզ համար եղել, որի տակ կործանվել ենք։ Օրինակ Ռուբեն Տեր-Մինասյան ունենք, շատ ցավով գրում էր, ասում էր հայեր, երբ որ գնում եք Ռուսաստան, թուրքն է խփում, երբ գնում եք արևմուտք կամ Թուրքիա, ռուսն է խփում։ Այս հարցից պետք է դուրս գաք։ Հիմա դուրս ենք տալիս այդ հարցից եւ մեզ հաջողվում է։ Ընտրելով Հայաստան նկատի ունենք դուրս են գալիս, որքանով է իրատեսական առհասարակ այս գեոպոլիտիկ փոփոխությունների շրջանում եւ տարածաշրջանային խնդիրների պայմաններում նախընտրել Հայաստան, ընտրել Հայաստան, կողմնորոշում ունենալ, տեղում արդեն իրավիճակը հասկանալու, արդյոք այլ ազդեցություններ չեն լինելու եւ արդյոք դեպի Թուրքիա մեր գնալը, որը որ Թուրքիա չենք գնում։ Այս մեղադրանքներն են հեռանում ենք, Թուրքիա չենք գնում, պարադոքս է։ Ռուսաստանից հեռանում ենք եւ անվերջ ենք առայժմ։ Որքանով է իրատեսական ինչ գործիքներ ունենք դա անելու։ Ուրեմն, եթե ձեր ասած վտանգը կմնա, եթե մենք պետություն չենք, գեոպոլիտիկ ձեր ասած այս խառնակ ժամանակներում, եթե մենք պետականություն ենք եւ քաղաքական սուբյեկտ ենք, մենք ինքներս դրա մաս ենք։ Գեոպոլիտիկ փոփոխությունների մաս ենք, ոչ թե Այդ իմաստով ես կարող եմ ասել, որ մեզ բավականին
բան հաջողվել է, բայց պատերազմից հետո, դա աղետի ենթարկվելուց հետո։ Նայեցեք մեր դաշնակիցներն ովքեր են։ Բարեկամ կարող եք ասել, եթե չեք ուզում այդքան իրավակ քաղաքական դարձնել, կարող եք բարեկամ ասել, բայց դաշնակիցներ, որոնք տարբեր չափի սուվերենության հարաբերություններն են մեզ հետ։ Հնդկաստանը մեկ աշխարհի երրորդ բարձրացող երկիրն է։ Հնդկաստանը եւ Չինաստանից արագությամբ անցնում է, ինչու ազգաբնակչությունը երիտասարդ է, պոտենցիալը շատ մեծ է, քանակով էլ անցել բրծել են Չինաստանի։ Չնայած հիմա բանը մեծ Չինաստանն։ Հիմա երկրորդը մեր բարեկամ պետությունն է Ֆրանսիան, որը գիտեք, ոչ միայն բարեկամ է, ես բարեկամ պետություն տերմինը չեմ սիրում, ես երբեք չեմ օգտագործում իմ համար, բայց հանրության համար ասում եմ, որպես իրենք սովոր են դրան։ Ֆրանսիա, որը այսօր ոչ միայն մշակութային ներկայություն է, քաղաքական օժանդակություն է Հայաստանի Հանրապետության համար, որը կոնկրետ մասնակցում Հայաստանի զինված ուժերի վերականգնմանը։ Բացառիկ դա միջուկային երրորդ տերությունն է աշխարհում եւ տեխնոլոգիաների իմաստով ամենազարգացածներից մեկը Ռուսաստանն ով է տեխնոլոգիայի համեմատ։ Մեր դաշնակից պետությունների շարքում ավելացավ Միացյալ Նահանգները։ Եվ այսպես կարող ենք շարք շարունակել։ Եթե դուք նայում եք, մենք հավասար հեռավորության հեռանալով կարծես հավասար մոտիկանում ենք, այսինքն Հայաստանը որքան հեռանում է Ռուսաստանից, այնքան մոտիկանում է Եվրոպային։ Մոտիկանում է Հայաստանին։ Հայաստանն ինչքան հեռանում է Ռուսաստանից, այնքան ինքը մոտիկանում է Հայաստանին։ Այստեղ թուրքերը մի բառ կա, ամեն ինչ թարազու է գալիս։ Հիմա ինչպես է դա հնարավոր, որ քաղաքական ընկալման շրջանակներում խոսք առաջին հերթին մեր գիտակցության մասին է։ Եթե մենք հավասարակշռության դոկտրինն ենք ռեալիզացնում, ոչ թե այս ծայրահեղությունները։ Մենք կարողանում ենք, այս իշխանությունը արդեն 8 տարի է խոսում է բալանսավորված քաղաքականության արտաքին հաջողվել է, ոնց որ թե Ֆրանսիան ամեն օր վերջնագիր է դրվում, ընտրություն կատարեք, Եվրոպայեք թե Ռուսաստան եք գնում։ Իշխանությունը նման հարց երբեք իշխանությունը չի դնում, արտաքին աշխարհն է դնում այդ ընտրությունը։ Արտաքին աշխարհը մեր վրա բլեֆ է խաղում, ռուսները աշխատում են այդ շեղել այս ճանապարհից, արևմուտքը այդպիսի պահանջ չի դնում, բայց Հայաստանի քաղաքականությունը հավասարակշռման կամ բալանսի քաղաքականություն է, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ կա որոշակի թվով պետությունների խումբ, որոնց հետ Հայաստանը դիվերսիֆիկացված հարաբերություններ ունի։ Մեկը մի քիչ առաջ է, մեկը մի քիչ հետ է եւ այլն։ Փոխվում է ժամանակը, պայմանները, մեկը առաջ է գալիս, մեկը հետ է գնում։ Ռուսաստանը շատ է առաջ եկել եւ մեզ այլասերել է։ Ինքը պետք է հետ գնա, իսկ արևմուտքը, որի ասեցի ստեղծողներից մեկը, որպես պետություն մենք ենք։ Այդ ընկնում է Արտաշեսի, Տիգրան Մեծի եւ այլն։ Այս իմաստով մենք գնում ենք տեղաշարժում ենք։ Այնպես որ Հայաստանի արտաքին քաղաքականության մասին շատ բան կարող եք ասել, արտաքին քաղաքականությունը բացառապես ազգային է եւ անվտանգային է, որովհետեւ դուք նայեցեք, Հայաստանի արտաքին քաղաքականությունը ավանտյուրաներ չունի, ինչքան դանդաղ է, ինչքան հաշվարկված եւ այլն, բայց հայ հանրությունը Պուտինի սիրահարությամբ իր ողերին թշնամու այդ բոլոր իր պրոքսիների միջոցով այսպես հակադրել է։ Այսինքն այն մտայնությունը, որ կա ազգաբնակչության մոտ, որ Ռուսաստանից կտրվելուց մենք կունենանք ծայրահեղ տնտեսության անկում, էներգետիկ ճգնաժամ եւ այլն։ Որ ժողովրդի սոցիոլոգիական հարցում կա, չկա այդպիսի բան։ Այնուամենայնիվ սա է հիմնական մտայնությունը։ Ես գալիս եմ Արմավիրից, այսպես ասեմ, ընտրաշրջանում կոնկրետ ասեմ եւ վկայություններ ունեմ հրապարակված։ Կարող եք ստուգել նաեւ, եթե հնարավոր է։ Մեղրի ագարակ, որ քայլել ենք իմ ընկերոջ հետ, մենք քայլելով ենք ընտրաշարժն անում, կասեմ դա։ Սյունիք, Քաջարան, Կապան, Գորիս, հետո եմ ասում Սիսիան, որից հետո անցել ենք 3 Էջմիածին, ուրեմն եւ Արմավիր։ Ես առաջարկում եմ եկեք ինձ հետ մի օր ձեր եւ առանց ներկայանալու տեսեք ժողովուրդը ոնց է ընդունում։ Այդ նշանակում է, որ այդ ձեր ասածը կա մի մասի մոտ չկա, ովքեր որ վախ ունեն բնական, թուրքից բնական վախ կա հայության մեջ,
եւ դա դատապարտելի չի։ Դատապարտելին վախը չհաղթարելն է։ Որտեղ բոլորի մոտ մի մասը Ղարաբաղյան կլանը ինքը ծնվել է պատերազմով, այն ոնց ասեմ, ուռճացել է բանակի կռվի հաշվին, Քոչարյան, Սերժ եւ այլն։ Նայեցեք, Զորի Բալայանն էր ասում գրավենք Երևանը, հետո գրավենք Բաքուն։ Իհարկե Բաքվի վրա իրենք ցցին նստեցին, բայց այստեղ ինչ-որ բան արեցին։ Հիմա այս պայմաններում ազգաբնակչության երկրորդ մասը կա, որը հիմնականում, տեսեք, պատերազմից հետո իշխանությանը պաշտպանեց, աղետի էր ենթարկվել եւ ինքը պաշտպանեց, զոհ տված ժողովուրդը պաշտպանեց իր իշխանությանը, իսկ հիմա էլ ես կարող եմ ասել վարչապետի հարցը լուծված է։ Այդ ես չեմ, որ ասեմ ինձ համար։ Միանշանակ այդ հանրային գիտակցության մեջ եւ քաղաքական դիրքորոշումով հիմա խոսքը խորհրդարանի ընտրություններն են։ Մենք խորհրդարան ունենալու ենք, որտեղ ռուսական բրոքսին չպետք է լինի, կլան, մլան։ Բայց ձեր ասած ռուսական պրոքսիի վառ ներկայացուցիչները ամեն օր հայտարարություն են տարածում, ամենատարբեր ձևերով հայտարարում են, որ ապագա վարչապետ Սամվել Կարապետյանը, ապագա վարչապետ Սամվել Կարապետյան։ Սա ժողովրդի ձայն է, թե ժողովրդի ձայն չէ։ Չէ, իրենց օլիգարխիայի փող է։ Փողը զիլ գհնչե, բայց այսօր փողով չի լուծվելու, հարց ասեմ ինչու։ Դες Հայաստանում բեմականացում է բացարձակ абսուրդ թատրոն ինչ իմաստով, նայեցեք, մարդը եւ քաղաքացի հետեւաբար չի կարող առաջադրվել։ Վերջացավ։ Քրեական գործ կա, էլի չի կարող առաջ շարժվել շատ ազատ, բայց կա մի հատ ուրիշ հարց։ Սահմանադրությունը թույլ չի տալիս, չնայած Պուտին պապան իրեն է առաջարկում, փաստորեն։ Սահմանադրությունն ինչ է, ուրեմն ընտրություն է լինում, մեծամասնությունը իշխանությունը ստանում է։ ԿՊ-ն մեծամասնություն իշխանություն է ստանում վարչապետով։ ՔԺԿ-ն մեծամասնություն վարչապետ, այսինքն ինքը ո՞ց է դառնում, մի հատ մեկը կբացատրի, կա մի տարբերակ абսուրդ։ 70% եթե Այդ էլ պապս եթե այդպես էլի մենակ 7-ն է որ 70 տարեկանից հետո մեկ էլ Տոլստոյ երեխա են ունեցել աշխարհում, դա նորմալ վիճակ չի։ Ես տեսեք օբյեկտիվ եմ ասում, ես հարց եմ տալիս ձեզ, ինչպես Ուժեղ Հայաստանը ներկայացնում է դա ինչպես է տեղի ունենալու, ընտրություն կլինի, մեծամասնություն կլինի, իրենք փոփոխություններ կառաջարկեն, որոնք անցկացնեն, քանի որ այդ նույն մեթոդով այսօրվա իշխանությունն է անում, ինչ որ ցանկանում է, շատ արագացված մեխանիզմներով փոփոխություններ է անում։ Տեսեք, դա իմ մասին չի որ ասեք կողմնապահ է։ Ուրեմն այսպես մի անեկդոտ կա, ասում է մի բիծա ինչ որ բան է պատմում, մեկն էլ է պատմում, ասում է լսի այդ ցնդաբանություն բժիշկն ասում է քեզ ով է ասել, ասում է Աշոտն է ասել, ասում է դու էլ ասա։ Հիմա գուսակցությունը եթե ուժեղ է, իր անունը կդնի ուժեղ, абսուրդ է, ուժեղ չի։ Դա գուսակցություններ չի, քրեա օլիգարխիկ ռուսական կապիտալի, քաղաքական եւ այլ կապիտալի ռեալիզացման ձև է եւ ես կարող եմ ասել, դա սիբիրյան յազվա է, որ կրծվել է հաջորդին, բայց դա ինչպես են դառնալու, չգիտեմ։ Ուրեմն տեսեք, Քոչարյանը պատկերացրեք ինչ ֆիգուրաներ են։ Քոչարյան, որին ատում են, 100% է, չէ՞ որ ատում են, գոնե 90-ը։ Սամվել, որ անհայտություն է եւ ինչ-որ մի բան է, էլի, եւ այսպես։ Մնացածը Ծառուկյան Գագիկ, որ գնում է մինչև վերջ կասի, հետո մեկ է տեսար թռավ ինքը իրա, հիշեք։ Հիմա Սերժ Սարգսյանը որ կհիշեցնի, հիմա այստեղ նայեցեք։ Ուրեմն դուք պատկերացնում եք Քոչարյան Ռոբերտը վարչապետ են դրվում կամ շանս ունի Սամվելին թողում է վարչապետ դառնալ կամ մորթի նույն օրը վստահ եղեք բայց իհարկե գործը դրան չի հասնելու որովհետև ինչ էլ ասեք չասեք հիմա նու կարելի է ԿՊ-ն առաջատարն է վարչապետի ֆիգուրան ԿՊ-ից առաջ է սա հայկական պարադոքս է թե ինչ բայց այդպեսին է որ Ցավոք մեր երկրում առհասարակ բոլոր կուսակցությունները մեկ անձի վրա հիմնված են եւ այդ մեկ անձն է որի հիման վրա ընտրություն են կատարում եւ անհայտ ցակման մարդիկ գալիս են հետո ասպարեզ բանից գալիս է Սիբիրից գալիս է ասում է ես ձեր բարեգործն եմ չնայած կողոպուտին մասնակցել է եւ ձեր տերն եմ որովհետեւ ես եմ ուրեմն ինձ պետք է ընտրեք
Լինելով չլներով օրենքից դուք չեք դեսեք հասարակական գալման տարբեր բաներ եք ասում օրենքի մասին է դա թույլ չի տալիս հիմա հարցը այստեղ հարցը այդպես փակված է ուրեմն դրա համար ես ուրիշ բան կարող եմ ձեզ ասել ու կարծում եմ ինձ թվում է այդքան ընդունակությունները շատ լավն են ձեզ տեսեք ինչ է կատարվում սրանք հիստերիայի մեջ են վստահաբար են որ ինչ խժդժություն են սարքում հանդիպում որտեղ որևէ տեղ չկա որ իշխանությունը խժդժություն սարքի ոչ մի բանով իմաստել չկա հիմա խժդժություն ավելի թուլացնում է իրենց գուցե վարչապետը չի ուժեղացնում բայց իրենց թուլացնում մարդիկ տեսնում են ինչ են անում ինչ է գոռում ինչ է ճճում ինչ է պատահել ինչի եք Ադրբեջանի դեմ գումարը ծախսելու փոխարեն զենքի էս բայրակթարներով ինչի եք զինվել մարդկանց բերանն եք մտնում լրատվամիջոցներում հիմա Հարցը այսպեսին է, ես ասում եմ, որ իրենք հիստերիայի վիճակում են, եթե հիստերիայի վիճակում, որ իսկ իմ ասածն է, որ իրենք այդ շանսը չունեն, իշխանություն չեն կարող դառնալ, ուրիշ բան է, խորհրդարանում լինելու են, թե չէ, եթե մենք սկզբունքային լինենք ուժեղ, ազգովի, չենք թողել, որտես ռուսական այդ սեգմենտը մի հատ ռատը լինի այս երկրից, քաղաքական կյանքից, տնտեսականի մեջ ինչ Սա ռուսաֆոբիա չէ։ Ինչպես Ռուսաֆոբիա չէ սա։ Տեսեք, գիտեք, ես կասեմ հայասիրություն է։ Եթե ձեզ շատ է հետաքրքրում, ռուսաֆոբիա է, տատա բարտելի է։ Հայության մեջ մի բան, ոնց որ թե եթե ռուս ես ատում, մենք իշխանություն նկատի ունենք, խոսքը ռուսների չի, որտեղ հայ տղամարդիկ ռուսներին շատ էլ սիրում են, այդ հայերի մեջ այդ չկա։ Այդ ինչ է նշանակում ռուսաֆոբիա։ Ռուսաֆոբիան գիտեք հայության հանդեպ ռուսների տեսակետը, եթե դու հայրենիքը սիրում ես ու Հայաստանն ես սիրում որպես պետություն, դու ռուսաֆոբ ես։ Եթե դա ձեզ ձեռնդու է տալիս, ինչ չի տալիս։ Բայց եթե ձեզ հետաքրքիր, ես ասել եմ, շատ եմ ասել, եթե ուզում եք որ ինձ հաշվեք ռուսաֆոբ եմ, բայց իմ արածը հայաստանասիրություն է, ոչ թե ռուսադիացություն։ Ուրիշ բան է, իմ երկրի պետության վրա ով է գալիս Ես դրա աչքն էլ հանում եմ։ Հիմա եթե թուրքաֆոբիա Բայց մենք ի վիճակի ենք աչքը հանելու։ Այո, որովհետև դասեմ ձեզ, հիմա նայեցեք բայրակթարներով։ Հիմա տեսեք ինչ է լինում։ Էլ խառնեցին Պուտինն է վարչապետի միջնորդում։ Էլ Լավրովն է խառնել, էլ չեմ ասում են արմիաշկեկի բանդաները Մոսկվայից։ Եթե կարողանային վաղուց հարցը լուծել էին։ Վաղուց։ Այդ հարցերը փակված են։ Չէ, ինչ կանխատեսում ունեք, ծայրահեղ մոտեցումներ Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ դրսևորելու է էներգետիկ քննիներով տնտեսական Հավելյալ, ասա, այնպես սա թվաց աղիքներ էին ուղղակի։ Նայեցեք, դեպի կարն է։ Ինչի՞ չեք մտածում, որ Հայաստանն էլ կարող է իր հակամիջոցները գործադրել։ Ես առաջարկում եմ հայության սրա մասին մտածել, անընդհատ մեզով ինչ կարող է անել։ Արեք ուրիշին ինչ կարող եք, հաշվել եք այդ։ Ինչ կարող եք անել։ Շատ բան։ Մենք այստեղից իրենց ռատ կանենք ընդմիշտ դարերով ու վերջ ռուսական դպրոցները կփակենք, ռուսական մշակույթի կենտրոններ որպես տնտեսական կենտրոններ կփակենք եւ այլն, ասում եք ինչ կարող ենք անել, շատ բան կարող ենք անել, բայց մենք ինչ ենք ուզում։ Մենք ասում ենք եղբայր, ահռելի տարածքներով, գնաք ու տայգաներում ու սանվելներով ինչ ուզում ես արա, մեզից ինչ ես ուզում։ Մենք չենք լինելու Արցախից հետո նաև մի կտորը, որի արյան հաշվին նորից պետք է Թուրքիա հարց լուծես։ Պարոն Շիրինյան, ասեք, խնդրեմ։ Այսօրվա գործող սահմանադրության նկատմամբ ինչ վերաբերում, որքանով եք հաշտ այսօրվա սահմանադրության հետ։ Ասեմ ձեզ, այդ սահմանադրությունը պետք է վերափոխվի, լավացվի հիմա։ Ես գիտեմ ձեր հարցը, պետք է տակ Ալիևը եւ այլն, այդ բոլոր աբսուրդ է։ Ես մասնակցել եմ սահմանադրական փոփոխությունների հանձնաժողով չէր մի խորհրդակցության առաջի, երբ որ այդ հարցը հեղափոխությունից հետո դրվել, երբ մենք ոչ պարտվել էինք, ոչ էլ Ալիև կար։ Եվ միանշանակ էր, որ սահմանադրությունը պիտի փոխվի պետական միջոցառման։ Այն ժամանակ Վիգեն Խաչատրյանի հետ մենք էլ պետերում ենք եղել, ահագին խոսալ։ Հետո պատերազմ, հետո այս հարցերի որ սահմանադրությունը պիտի փոխվի, հաստատ է, լավ պարլամենտական պետության, լավ սահմանադրություն է պետք։
Ինչպեսի աշխատենք կտեսնենք, այսպես ասեմ։ Օրինակ ձեր կարծիքով թույլ կողմերը որոնք են այսօրվա։ Բաց ենք, հա, փակագծերը գերմանական մոդելը ասելով։ Ասեմ ինչ է։ Դուք տեսնում եք, որ երկրում ինչպեսի վիճակ է։ Մարդը, մեր հայրենակցուհի չեմ ուզում ասել, բայց հայրենակցուհին եղունգները մաքրած մտցնում է վարչապետի մարմնի մեջ։ Սա անթույլատրելի է։ Եթե Իսրայելում այսպիսի վիճակ լինի, ինչ որ տեսակ, ոստիկանություն դուք գիտեք ինչ կաներ։ Չերել հարցնի ով կգոռա ինչ, անվտանգության ուժերը կթողեն դուք Իսրայելում, որ դեմոկրատական պետությունը վստահ է, իսկապես ես աշխատել եմ։ Որևէ երկրում չեն թողնի, որ մատով դիպչեն վարչապետ։ Երկրի առաջին դեպքին կամ կարևորագույն դեպքին։ Ուրեմն անվտանգության ուժերը գոլորշիացնեին վարկյանի տակ եւ կասեին դեմոկրատական։ Արդյոք սա Նիկոլ Փաշինյանի թուլությունը չէ։ Ոչ, պետության թուլությունն է։ Այս համանadrությունը բացեր ունի։ Հիմա ես ինչ եմ առաջարկում։ Որոնք են այդ բացերը, խնդրում եմ մատնանշել։ Մենք պետք է ընդունենք մի բան, որ դեմոկրատիայի կամ ժողովրդավարության նպատակադրումը մի բան է, որ նպատակ ենք հռչակել, նպատակ ենք դրել այսօր գնալ գումարի եւ գարեջուր խմել։ Հիմա սա մեր վերջնական նպատակն է սպայել, բայց մենք որպեսզի այնտեղ հասնենք, պետք է Թալինով անցնենք եւ այլն։ Դրա համար ես ընդունել, որ մենք տրանզիտի կամ անցումային շրջանի պետություն ենք։ Եվ դա քաղաքագիտության նորմ է։ Ես չգիտեմ Հայաստանում ինչու այս բան միլիոն անգամ ասել եմ, մենք տրանզիտ ենք ապրում, փոխանցման շրջան այն ռեժիմից դեպի դրան։ Մեր նպատակը 100% ժողովրդավարությունն է, այսինքն այդտեղ խնդիր չկա։ Այսօր ունենք 100%։ Տրանզիտը երկու պահանջ ունի։ Խստացնել կանոնները, մեկ, երկրորդ ավտորիտար բնավորություն ցույց տալ, աստիճանաբար ազատությունը հասանելի դարձնել, աստիճանաբար։ Եվ այդ իմաստով բոլոր երկրները երևի նորմալ այդպես են անցել։ Օրինակ Գերմանիան Հիտլերից հետո անցել է այսպես կանցլերական դեմոկրատիայի համակարգով, որ 50-ական թվականների կեսերին հայտարարեց անցումն արել ենք, այսինքն գամրջից այս կողմ անցել եք, որ մեր նպատակներ, ինչ է դա նշանակում, դա նշանակում է այս մեր պարագայում վարչապետական իշխանության ուժեղացում։ Այսինքն այսօր սուպեր վարչապետության պայմաններում մի բան էլ ավելի ուժեղացում։ Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական մի բառ չեմ ուզում ասել եւ այդ Ղարաբաղյան կլանի քաղաքական անհասունության արտադրություն, այդպիսի վարչապետություն մենք չունենք։ Բայց նույն այսօրվա իշխանությունը, նույն այսօրվա վարչապետը այս նույն համանadrության մասին, երբ Սերժ Սարգսյանն էր ասում էր, որ սուպեր վարչապետություն է Սերժ Սարգսյանի համար, հիմա այլևս չկա այդ սուպեր վարչապետությունը։ Հիմա տեսեք ինչ եմ ասում։ Ես վարչապետի ոչ մամլոք հարդուղարն եմ, ոչ այդ իմաստով ընկերը, ես քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունն եմ։ Իմ գնահատականները քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության գնահատականներն են, ոչ թե ինչ։ Ես ասում եմ այն, ինչ որ մեր գնահատականն է եւ ասում եմ, այո, այդպեսի սուպեր վարչապետություն չկա, բայց պիտի լինի թե չէ, սուպեր վարչապետության հարցը իրենք վարկապեկելու համար են իրար ասում այդ հարցերը։ Մեզ պետք է ավտորիտար որոշակի տենդենսներ, մինչև այսպես ասեմ, երեխան որ քայլում է, չէ՞։ Չեք սկզբից թաթի գբռնել, հետո մեկ է բաց եք թողել, հետո բաց եք թողել, հետո նայել եք։ Հիմա մենք այդ բաց թողելի այդ վիճակի մեջ ենք։ Ժողովրդավարությունը մի րոպեում չի հաստատվեն էլ աղքատ երկրներում ֆիզիկական, նյութական։ Դրա համար այդ անցումը պիտի կազմակերպել, նպատակը դրված է հրաշալի, ընկերները կան հրաշալի է, բայց անցումը պետք եւ մեզ պետք է կանցլերական դեմոկրատիա, անցման մի շրջան։ Եթե մենք խորհրդարան անցանք, առաջի ելույթներից մեկը դա կլինի, եւ մեր պետությունը ժողովուրդը դրանից կշահեն։ Դեմոկրատիան ինքնին նպատակ չի։ Հենց այնպես լինենք դեմոկրատիա եղանք, այդպես է կարող ենք հենց այնպես լինենք այսինչ էլ ինչ։ Մեր ժողովրդին ի՞նչն է հարմար։ Մեր պետության անվտանգությունը ի՞նչն է, որ պահանջ է ներկայացնում այդ ամենի համար, համոզқан դրա։ Եվ ես ասել եմ, կրկնեմ ձեզ, Կարինե ջան, մենք ազատության ավելցուկ ունենք, ինչի պակաս ունենք։ Բարեկրթության իրավական չէ, իրավական էդ էլ կա, իրավական պետության պակաս ունենք։ Իրավական պետությանը զուգընթաց ժողովրդավարությունը պետք է աճի, բայց երբ որ դուք ազատության, այսպես փիլիսոփայական կատեգորիա շրջանառում եք,
Ամեն մեկը հասկանում է ինչ կուզի կանի։ Ամենաթողություն է հասկանում։ Ամենաթողության եւ անարխիայի է գնում, պոպուլիզմի է գնում։ Դրա համար նորմալ պետությունները ինչ են անում, որոնք նորմալ վիճակում են, իրավական պետության կայացման հետ միասին ազատությունը թողում են, անշուշտ պիտի լինի եւ այլն։ Բայց մեզ մոտ ուրիշ բան եղավ։ Մեզ մոտ եղավ հեղափոխություն, որից հետո հիշեք Ղարաբաղյան կլանը գետնատարած փռված էր։ Երկրորդ անգամ Ալիևի ոտերի տակ փռված, ցենզը չկար, հիշում եք մի տարի մարդիկ ժպտում էին, ուրախանում են եւ հետո հարամեցին, բայց հետո եկավ կորոնան, հետո պատերազմը։ Այս սրանք ասեմ ձեզ, որը նաեւ հրահրվեց պատերազմի դժվարությունը Մոսկվայի կողմից։ Մոսկվան ինչու էր հրահրում այդ ցույցերը եւ ինչու։ Գիտի որ այն երկրները, որոնք որ չունեն ստաբիլություն, կայունություն, նրանք հարց չեն լուծում։ Երբ որ դուք չեք թողում, որ երկիրը կայուն լինի, կառավարությունը օպերատիվ կառավարում է անում։ Այն ընտանիքի տիկնոջ նման է, էլի։ Ընտանիքը ունի $1000 ծախս, ամուսինը կարողանում է աշխատել $500 եւ այդ կինն ինչ անում, խեղճը աչի ծախից մի կերպ յոլա է տանում, կարկատում է։ Երբ որ օպերատիվ կառավարում է, կառավարությունն աշխարհի ցանկացած երկրում այս վիճակն են ապահովում եւ հաջորդ այդ ինչ է լինում։ Ասում է դու տղամարդ չես, այն մեկը 3000 է աշխատում, դու 1000 չես կարողանում։ Եվ ինչ խառնում է իրա, ձեր Մոսկվայի արած։ Պարոն Շիրյան, շատ կարճ ձեր վերաբերմունքը հռչակագրի սահմանադրության նախաբանից հանելու առումով եւ կարևորագույն հարցերից մեկը այս օրվա որը նաեւ ռուսականամետ, այսպես ասենք, կամ Ռուսաստանի հետ որևէ կերպ փոխկապակցված ընդդիմությունը հայտարարում է այն, որ քրիստոնեական արժեքները Հայաստանի Հանրապետությունում ոտնահարվում են, պայքարը եկեղեցու դեմ։ Հիմա դուք որպես քրիստոնյա դեմոկրատական կուսակցության հիմնադիր նախագահ։ Ռուսը նայեցեք Ռուսը բոլշևիկ է լինում։ Բոլշևիկը հակաաթեիստ, հակակրոն է։ Սրանք որպես ռուսական բրոքսի իրենք իրականության մեջ հակաքրիստոնյա են։ Այդ իրենք նախագահներ տեսել եք, չէ՞։ Դրել են Աստվածաշնչի վրա երկուսը գոնե, ճիշտ է, Լևոնն է դրել, բայց իրեն շատ է։ Դրել են, ասել են Աստվածաշնչին հավատարիմ ենք։ Այնտեղ պատվերաններն ասում է չբռնանաս, չգողանաս, չքցես, չբռնաբարես, 12 բաներ արել են թե չէ։ Իսկ ունենք մարդիկ ովքեր պահել են այդ բոլորը։ Ուզում եմ ասել ռուսը ուր, հավատը ուր, էլ էստեղի։ Ուրեմն սրանք հին բոլշևիկներ են, հիմա վստահ գնացեք իրենց, եթե այսպես ասեմ, հնարավոր է, ասեք մի հատ կոնկուրսի տոմսերը դուր եք պահել, հələ մի հատ հանեք։ Իրենք դա պահել են հանկարծ ռուս բոլշևիկը կտա են ցույց տալու, Աստվածաշունչն է պետք է դեն անում։ Դա իրեն չի վերաբերվում։ Ոչ Աստվածաշունչը, ոչ քրիստոնեությունը։ Իսկ երկրորդը ուրիշ հարց կա, որ այս մեր եկեղեցու հովվապետը, որը ես վստահաբար ռուս ենթադրում եմ, այդպես ասեմ, ռուսական գաղտնի ծառայության մարդ է, ուրեմն պիտի հեռանա, որպես մեր եկեղեցին հայաստանյաց եկեղեցի դառնա, ինք եւ ծառայի Աստծուն, ոչ թե Ռուսաստանի շահերին, այդպեսին է։ Ես տարօրինակ եմ, որ այս հարցերը կան, չէ՞ որ մենք բոլորս պիտի ուզենանք մեր պետության կայացումը։ Մենք բոլորս ուզում ենք պետության կայացումը, բայց վախերով համակված է բնակչությունը, որովհետև տարբեր անկյուններից ծայրահեղ հակադիր բևեռացված կարծիքներ են հնչում եւ մարդը մոլորվում է այդ կարծիքների միջև, որ կողմ գնա։ Աստված մարդուն տվել է աչքեր, հայուհիներին գեղեցիկ աչքեր, տղամարդկանց ուղեղ, մտածել է պետք գործել, բայց ուրիշ բան կա դրա մեջ։ Դրա մեջ անձնական հարցերը մի պահ պիտի տնել կողքի եւ որն է Հայաստանի պետական ազգային շահը։ Այսօր Հայաստանի պետական ազգային շահը ենթադրում է դուք ընդդիմություն եք ասում իրականում ռևանշիստների ուրեմն մաքրելը քաղաքական դաշտից, դա ռուսական բրոքսին է, վերջ, որ հայերեն է խոսում բան։ Ես եմ կողոպտել երկիրը, դուք կողոպտիչների հետ եք, ովքեր են կողոպտել երկիրը, բանակը եւ այլն։ Հավատում եք, որ իրենց զոքաշներն են իրենց տեղյակները տվել, բայց այդ զոքաշներին իրենց սիրազներն էին այդ տեղյակները տվել։ Բանակը ցեղասպանված ժողովուրդը իրավունք ունի կողոպուտով զբաղվել բանակի։ Իրենք բանակը կողոպտել են, մնացած դեն են կողքի։ Այլապես տեղյակները հարց է գալիս որտեղից։
Դուք ում հետ եք համագործակցելու այս ընտրություններում հնարավոր հետագա։ Ասեմ ձեզ, շատ բարձ է, ես շատ եմ բոլոր նրանց, ովքեր Հայաստանի պետություն կայացում են ուզում, բոլորի հետ պատրաստ ենք եւ համագործակցում։ Բանավոր բոլորն էլ ուզում են։ Ձեր կարծիքով ովքեր են իրապես ուզում։ Սուտ են ասում, ռուսական հնարավոր չի ռուսի հետ լինել ունենալ պետություն, բացառված է։ Այսինքն ձեր խորին համոզմունքն է, որ բոլոր դեպքերում գուբերնիայի չի լինելու, այդ իրենք են հնարել։ Լինելու է այն բանը կալուկային չեն ասում, լաչուկա ինչ-որ կոլխոզ։ Ինչու՞։ Ես տեսեք փաստերով եմ ասում 2007 թվականի փետրվարի 10-ին Պուտինը ունի Մյունխենի անվտանգության համաշխարհային ֆորումում ճառ եւ ասում է ռուսկի միրը պիտի լինի եւ մեր իրավունքները պետք է վերականգնվեն ռուսկի միրի մեջ դուք տեղ չունեք, բացի ձուլվելը։ Պարոն Շեյնյան, բայց տարածաշրջանային հոգեբանության շրջանակներում, եթե մենք ասում ենք տարածաշրջանային կողմնորոշումով ենք ավելի շատ, Թուրքիան նույնպես ասում է, որ լինելու է մեծ Թուրան եւ այնտեղ հայերը չեն լինելու, ի սկզբանե։ Մենք ռուսկի միրի արածը տեսել ենք Արցախում Գալատամորով։ Թուրքիային էլ տեսել ենք Օսմանյան կայսրությամբ։ Հիմա դրա համար քանի որ դա հələ չի եղել, իմ ասած արագ պետություն դարեք ամեն ինչ օքեյ է լինում։ Ամեն ինչ։ Մեր հարևանությունը որքանով է անվտանգ։ Այս պահի դրությամբ մեզ համար։ Ես այդ նույն հարցը գիտեք, ցանկացածի կարող եմ տալ Աստվածչանի, որ մի մարդն է երաշխավորված, որ եթե այդ օրը տնից դուրս է գալիս, մեքենայի տակ չի գնելու, որին է երաշխավորված։ Ինչ հարաբերություններ պիտի ունենանք, օրինակ նույն Պարսկաստան Իրանի Հանրապետության հետ։ Իրանը կանոնավորված Իրանի հետ ավելի լավ։ Ադրբեջանի հետ կանոնավոր հարաբերություններ, որ շահերի համեմնումները պիտի որոնել, մնացած հարցերի լուծումները մտքի մեջ պահել, շատ չխոսել։ Նույնը վերաբերում է Թուրքիան եւ այլն։ Հարևանների հետ տեսեք տերմին եմ ասում, դա քաղաքագիտություն է, մեկը բարեկամություն կանոնավորել հարաբերությունները։ Եթե չեք կանոնավորում, ռուսների համար արյան դոնոր մնալու է, հաստատ վստահ եք։ Ես որ Ղարաբաղին հետ տանում, այդ ինչի են տանում, Քոչարյանն ինքը չի գնալու, իր տեղն էլ չի, իր հարցն էլ չի գնալու։ Այդ Արցախահայերին ուղարկելու է արյան դոնոր, որտեղ ներս չեն թողելու։ Ասեք կռիվ է լինելու, Հայաստանի հաջորդները լինելու են նորից հերթական արյան բաղնիքների մեջ, այս արնակամ, այս վիճակում ինչ որ կա։ Ես որ բոլորի հետ էլ պետք կարողանալ բալանսի քաղաքականությունը դա թույլ է տալիս։ Պարոն Շեյնյան, ինչ տպավորություններ ունեք այս նախընտրական process-ների հետ կապված, օրինակ ամենաթարմ վերջին նորություններից տեսանյութ տարածվեց ահաբեկելով այսօրվա գործող վարչապետին եւ այլն, սա տարբեր կարծիքներ են շրջանառում, մի մասը ասում է ռուսամետ իշխանությունն է արել, ընդդիմությունն է անում, մյուս մասը ասում է իշխանությունը ինքն է արել, որպեսզի տպավորություն գործի։ Մարդիկ աչք են մտցնում, իրենք չի երևում ով են։ Այսինքն կոնկրետ է սա, ինչ որ տեսանյութ կա կոնկրետ է։ Այդ բոլոր ռուսական սեգմենտն է եւ Արցախյան կլանի հետ կապվածներ են։ Ղարաբաղի, որտեղ Արցախյան կլան գոյություն չունի, կա Ղարաբաղի կլան, որոնք այդ խնդիրները ստեղծում են։ Կան նաեւ միամիտներ, մի քիչ։ Ուրեմն տեսեք ինչ է լինում, սրանց տեսեք։ Այդ տղամարդկանց մասին է եւ այդ էլիտայի մասին է, այսպես կոչված Արցախի։ Եղբայր այդ կան տղամարդ էիք, 4-5 հոգի մնայիք Հադրութի սարերում, պարտիզանական կռիվ մղեիք այդ կան կամ բանը եղնիկների զորամասում, որ հրաշալի անդառներ են։ Չորեքթաթ Ալիևի դիմացից անցել եք փաստաթղթերը ցույց տալով, գեներալներն էլ են ցույց տվել, որ գեներալ Պողոսն է, Պետրոսն է, եկել եք այստեղ ինչ եք ասում։ Հիմա բայց դա հրախրվում է։ Հիմա ինչ է լինելու, նորմալ կլինել, դա էլ կանցնի։ Արդյոք սա անջրպետ վերջնական եւ հակառակ ռեակցիա չի առաջացնելու բուն արցախցիների մոտ, որովհետեւ երևանցիների, հայաստանցիների եւ արցախցիների մեջ կարծես արհեստականորեն հավելյալ որևէ։ Այո, ես կարծում եմ, ընդ որում դեռ առաջին արտահայտող կարծեմ Լևոն Տեր-Պետրոսյանն եղել, արցախցի, ղարաբաղցի եւ հայեր, հայաստանցիներ։
Դե չեկիստի գործ է էլի, KGB-շնիկի գործ է դա, եթե KGB-ում էլ չի ձեռագիրը պարակտել հայության եւ այլն։ Խորքի մեջ հայության եւ Արցախ հայության միջև չի կարող հարց լինել որևէ խնդիր, կենցաղ նկատի չունեմ, այնպես որ ինչպես լորեցու եւ Շիրագի ժողովրդի մեջ որևէ հարց չի կարող լինել։ Այ Ղարաբաղյան կլանի Արցախահայության եւ հայության մեջ կա խոր անդունդ իրենք այս կողոպուտի եւ ողբերգության ուրեմն բաներն են, հեղինակներն են եւ գործատրողները, որոնցից ոչ մեկը Ղարաբաղում չի կռվել։ Բարեկամ ցույց տան, ասեն մի հատ էս ինչ ունենք, մեկը ցույց տա։ Պարոն Շիրինյան, շատ կարճ, եթե անցակ խորհրդարան, ձեր առաջիկա անելիքները, կարևորագույն անելիքները։ Ասեմ ձեզ, պետականության այն մոդելի ներկայացումը, ռեֆորմի այն ծրագրերը, որ Հայաստանը դուրս դիպերի զարգացման լավ մակարդակ, չասեմ, մոդեռնիզացիայի ծրագիր կա, ունենք դրանք, Հայաստանը արդիականացնել այնպես, որ իրեն ոնց ասեմ, մեր ժողովուրդը իրեն լավը զգա, աղջիկները սիրուն, կանայք, բարետես, տղամարդիկ սափրված, չհոգնած, ոչ յոլա գնացող, այդ մեկ։ Բայց դա կենցաղային իմաստով իհարկե, ուրիշ հարց կա։ Մենք պիտի ունենանք բարձր տեխնոլոգիական, ուրեմն պետություն եւ հասարակություն, բարձր, եւ դրա ուղղությամբ ես առաջ քայլերն արել եմ։ Կալիֆոռնիայի մեր հայության ինժեներատեխնիկական ընկերություն կա, ամերիկացի հայեր են, այդ բանի հովիտ եւ այլն ինչ որ կա այդ համալսարանները։ Հիմա դրանց հետ պայման ունեմ։ Մենք իրենց հետ պայմանավորվել ենք, մենք կլինենք խորհրդարանում այն կուսակցությունը, որը կլինի իրենց լոբիստական աշխատանքն անողը, ոչ թե դասավորողը, բան, այլ օրինագծեր, որովհետեւ կան աշխատանք տնեն, անեն եւ այլն։ Եվ դա մենք անելու ենք։ Տեխնոլոգիական Հայաստանը գումարում ենք առաջագործության հետ, Հայաստան թռիչք է գործում։ Պարոն Շիրինյան, ես ձեր խոսքի մեջ նկատեցի քննադատություն լրագրողների եւ ընդհանրապես զանգվածային լրատվամիջոցների աշխատողների նկատմամբ։ Ես ազատամարտում աշխատել եմ, իմ մտերիմներից եմ եղել, իհարկե բարձր լրագրության մասին խոսք չկա։ Ես ասի բայրակթարները։ Ես ուզում եմ այլ կերպ հարցը ձևակերպեմ, հաշվի առնելով այս հանգամանքը։ Կարծում եք ինչ կա այսօրվա իրականության մեջ, քաղաքական, տնտեսական, ընդհանուր առմամբ այս նախընտրական process-ների եւ ընդհանրապես ընտրությունների հետ կապված ինչ կարևոր հարց կա, որը շրջանցվում է, ձեռնատու չէ գուցե որոշ ձեր ասած բայրակթարներին կամ լրատվամիջոցներին այդ մասին խոսելը, բայց պետք է որպեսզի ժողովուրդը ճիշտ կողմնորոշում կարողանա ունենալ եւ կարևորի իսկապես արժեքավորը։ Ասեմ ինչը, մենք ունենք պետություն, որը արտաքնապես եւ իշխանության հռչակած ժողովրդի կողմից ընդունված մոդելը դեմոկրատական է, այստեղ կասկած չկա, նույնիսկ այն ֆաշիստներն անգամ այն բանը, ոնց որ ասում են մեր ազգային արժեքները, այն բոլոր նայեցեք, բոլոր դոլար ուտողները դա են ասում, մեր ազգային ոնց որ հաջորդը կողոպտի չկողոպտի բան է։ Ուրեմն այս բաները ձևական բաները դեմագոգիան չանենք, մեր պետության ներքին կառուցվածքի նրա ֆունկցիավորման հարցերը չեն քննվում, բացի ես որ փորձում եմ ամեն անգամ, չի քննվում, լավ ինչ հասարակություն ենք, պաշտոնական տեսակետը հայտնի է, այո գնում ենք, այն մեկերներ քանի որ ժողովուրդը արևմուտք է ուզում, այդպես ասած, այն Հայաստանը ինչ որ իրենք էլ դարձել են բան, արևմուտքի երկրպագու, իրենք մենակ դոլար են սիրում, արևմուտքի ատում են ինչ որտեղ սրանց բռնելու է Թրամփը մի օր տանի Գուանտանամոյի այդ խցերը լցնի։ Կոռուպցիոներ կատակ է կանում, Ամերիկա, կոռուպցիոներ, այն նախագահ, բան Հարավային Կորեա մեր կողմը մեկ նախագահ են կախում կոռուպցիայի համար, այն էլ բացատրի հարսս օժիտ էր բերել եւ այլ։ Հասկանում եք, պետության այդ ամբողջ մոդելը պետք է քննվի, որպեսզի մենք ստեղծենք տարերի համար կայուն ուժեղ պետություն։ Այդպես փորձ կա, գիտեք, Ադենաուերը Գերմանիան Հիտլերից հետո որ ոչնչացված էր եւ գերմանացին էլ բարոյապես ֆաշիզմը, ուրեմն ստեղծեցին այնպիսի պետություն իրենց հիմքերի մեջ, որ այդ Գերմանիան պարտված Ռուսաստանն էս որ անգյուն է մտցրել։
հաղթած Ռուսաստանը սովից մեռնում է, պատերազմի ոչիններից դուրս չի գալիս։ Գերմանիա վստահ եմ գիտե որ գուզեիք հիմա լինեիք Մյունխենում մի քանի օր ման գայիք Բադեն-Բադենում եւ բարձր չէ, այդպես մենք պետություն դիստացենք։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը ցանկություն ունի մոդելի իմաստով մեր պետությունը կառուցել Բավարիայի կառուցվածքի կամ Ավստրիայի կառուցվածքի մոդելով, մոդելների մասին է դրանք շատ արդյունավետ են եւ մշակութային պետություններ են։ Առանց մշակույթի Հայաստան չկա։ Դրա համար մշակույթ չկա, այսօր վիճակները այդպես է կարող են եղունգները մտցնել իշխանության մարմնի մեջ։ Դրա համար եւ այլն է։ Ուզում եմ ասել, այդ մոդելը մենք առաջարկում ենք եւ դա կանենք։ Դա խորհրդանական շատ ուժեղ պետություն է։ Ավստրիայի մասին կարծում եմ բան չունի, որտեղ դա գերմանական է։ Այն տոլմայի փառատոնը թող լինի, որ ասում են տոլմայի ցավներ տանը, բայց Զալցբուրգ, գիտեք, չէ՞։ Մեզ ինչ է պատահել։ Կարող է մեր նարեկացին չի կարող իր Զալցբուրգում լինել կամ Պարուսևակ եւ այլն։ Ունենանք մշակութային փառատոներ։ Տոլման թող մնա։ Դե որից հետո տոլմա վայելեն։ Շնորհակալ եմ այս հարցազրույցի համար։ Հուսով եմ հեռուստադիտողները լսեցին եւ կողմնորոշում ավելի պարզվեց կողմնորոշումը, թե ինչ ուղղությամբ գնալ, ինչ արժևորել։ Թույլ կտակ ձեր սովորաբար չեն ընդհատում, մենք առաջին անգամ ենք, վերջի խոսքը միշտ էլ բաներն ու։ Մենք ուզում ենք, որ տարօրինակ բան է, հայը լինի հայամետ լինի, բարձ հայամետ։ Եթե նորմալ էր, այդպես է պետք լիներ, ռուսամետ բան էլի, այսօր Բաղրամյան դե համայնք է, մի տա երկրորդ դասարան ասում եմ պրախոտ այդտեղը, թե ինչ ասում, այդ ասում եմ մայրենի լեզուտ ո՞րն է հայերեն, մայրդ հայերեն է խոսում, ասում եմ պրախոտը ինչ է, մայրենի լեզվով ես ասում, երեխա էլի, շատ սիրելի տմբլի բան, որ հայի լեզուն մայրենի լեզվով լինի, ինձ համար մնացածը լիարժեք հայեր չեն, հիմա ոչ թե նացիոնալիզմ ունեմ, դա նորմալ չի, աննորմալ է ասեմ, ոչ թե լիարժեք չի, որովհետև իրենք Պուշկինի համար մեռնում են շատերը, ըստ Թումանյանին են մոռանում։ Հիմա ինչ է, ասելիքս ինչ է, հայը պիտի լինի հայամետ, իր հոգու սրտի մեջ, մշակույթի մեջ, իսկ Հայաստանը պիտի լինի քաղաքականության մեջ Հայաստանա կենտրոն, երբ որ այդպեսին կլինի Պոմպեոսը կգա Հայաստան, հակառակը պիտի գնա Թուրքիա, Ռիազան, Խերսոն, դա Սիկտիրկար եւ այլն։ Մենք այդ աշխարհայացք պիտի փոխենք մեր, այսինքն վերականգնենք մեր։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնում եմ, որ տաղավարում զրուցում էինք Քրիստոնյա դեմոկրատական կուսակցության հիմնադիր նախագահ Լևոն Շիրինյանի հետ։ Կհանդիպենք մեր հաջորդ եթերաժամին։ Ցտեսություն։